Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ցամանազատման վերաբերյալ ձեռքբերված պայմանավորվածությունները հիմնված 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի վրա։ X-ի իր էջում գրել է Բուրիչը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման բնակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Խերտյան Կոպմանի գլխավորած պատվիրակությանը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Եվրամիություն փոխգործակցությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Հունգարիան արգելափակում է Եվրամիության խաղաղության հիմնադրամից Հայաստանին աջակցություն տրամադրելու նախագիծը, որի շուրջ դաշինքում նախնական համաձայնություն էր ձեռք բերվել։ Ինչպես հաղորդում են ազատության դիվանագիտական աղբյուրները, Հունգարիան պահանջում է, որ Ադրբեջանը ևս ներառվի ծրագրում, ինչ նստույն աղբյուրի դրված է քննարկման սեղանին փակուղուց դուրս գալու համար։ Ադրբեջանը երկկողմ և խաղաղ բանակցությունների կողմնակից է, դրանք կոչված են Հարավային Կովկասում խաղաղության և գայունության ապահովմանը։ Հարաբական պետությունների լիգա կենտրոնական Ասիա-Ադրբեջան տնտեսական համաժողովի և գործակցության երրորդ նիստի ժամանակ հայտարարել է արտգործ նախարար Ջեյհուն Բայրամովը։ Նա մասնակիցներին ներկայացրել է Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Ապրիլի 29-ի երեկոյան կառավարությունում տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և այլ պաշտոնատար անձանց հանդիպումը Կիրանցի բնակիչների հետ։ Կիրանցիները բարձրաձայնել են իրենց ուզող բոլոր հարցերը, վարչապետը հանգամանալից ներկայացրել է արկագործընթացը և շեշտել, որ բոլոր խնդիրներին կառավարությունում քաջածանոթ են։ Առաջարկվել է տեղում սկսել աշխատանքները և համատեղ քննարկումների միջոցով բարձրացվող հարցերին տալ լուծումներ։ Կարևոր այս Հայաստան ապրիլի 5-ին կայացած Եվրամիություն ԱՄՆ Հայաստան բարձր մակարդակի միջոցառումից հետո X-ի միկրոբլոգում գրել է Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Գերտ Յան Կուպմանը։ Պաշտոնյան նշել է, որ ակնկալում է Հայաստանի մի շարք ներկայացուցիչների հետ հանդիպմանը քննարկել Եվրոպայի և Հայաստանի միջև ավելի սերտ գործակցության առաջնահերթությունները։ Ապրիլի 30-ին արտգործ նախարարի տեղակալ Պարույր Հովանիսյանն ընդունել է Ֆրանսիայի Սենատի անդամ, Սենատի արտաքին հարաբերությունների պաշտպանության և զինված ուժերի հանձնաժողովի անդամ Ռոնան Դ. Գլյոյի ղեկավարած պատվիրակությանը։ Անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանային զարգացումներին։ Պարույր Հովանիսյանը զրուցակցին է ներկայացրել Հայաստանի կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերոք նախագիծը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը խորհրդարանում արտահերտ ելույթի ժամանակ խոսելով հայ-ադրբեջանական սահմանազատման և սահմանագծման գործընթացներից նշել է, որ ամիսներ շարունակ Ադրբեջանը ցանկանում էր հետ քայլանել Ալմաաթայի հռչակագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու և դրա հիմքով դելիմիտացիա և դեմարկացիա իրականացնելու վերաբերյալ պայմանավորվածությունից։ Ամիսներ անց ապրիլին տեղի ունեցավ պայմանավորվածություն ստորագրվեց արձանագրություն, որով կողմերը վերահաստատեցին, որ դելիմիտացիայի հիմքը լինելու է Ալմաաթայի հռչակագիրը։ Ըստ Ռուբինյանի, Ադրբեջանը փորձում էր սրանից խուսափել, որովհետև ցանկանում էր Հայաստան-Ադրբեջան սահման չլինի կամ լինի լղոզված գործի ուժեղի իրավունքը, այսինքն ում զորքը որտեղ կարող է կանգնել, այնտեղ էլ իր սահմաններն են։ Երևանի մետրոպոլիտենի Facebook-յան էջը լուսանկար է հրապարակել կից գրելով արտաքին լուսավորության արդիականացված աշխատանքներից հետո երիտասարդական կայարանն այս տեսքն ունի։ Մետրոյի երիտասարդական կայարանում արտաքին և ներքին լուսավորման աշխատանքներն ավարտված են, բոլոր քարերը մաքրման են ենթարկվել։ Հունաստանի Հռոդոս կղզում ավարտվել է շախմատի Եվրոպայի կանանց 24-րդ անհատական առաջնությունը, որին մասնակցել են նաև Հայաստանի ներկայացուցիչները։ Հայաստանի կանանց հավաքականի անդամ գրոսմայստեր Լիլիթ Մկրտչյանը 10 հնարավորինից վաստակել է 7.5 միավոր և կիսել 2-9 հորիզոնականները։ Եվրոպայի անհատական առաջնության արդյունքներով Լիլիթ Մկրտչյանն իրավունք է ստացել մասնակցելու կանանց աշխարհի գավաթին։ Փարիզի Օլիմպիական խաղերի համար ըմբշամարտի վարկանիշային վերջին մրցաշարին Հայաստանից կմասնակցի 7 մարզիկ։ Մինչև այս Հայաստանը Փարիզի Օլիմպիական խաղերի համար ըմբշամարտից նվաճել է 5 ուղեգիր։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 30-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոնների։ Վիոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված ապրիլի 30-ին ժամը 11-ից 20-ը կդադարեցվի Ավան 3-ից 12 փողոցների, Խուդյակով փողոցի, Խուդյակով առաջին, երկրորդ, երրորդ նրբանցքների, Շահինյան փողոցի, Շահինյան առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ նրբանցքների, Դավիթ Մալյան տների։ Նաև ժամը 10-ից 18-ը կդադարեցվի Աճեմյան, Լուսի Գլիսինյան փողոցների, Տիգրան Մեծի պողոտա 71 շենքի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամ
ազատությունը պատճառված անհանգստության և կանխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Արևիկ ազգային պարկում կրկին ընձառույց է նկարվել։ Ապրիլի 29-ին Թբիլիսի Ռուսթավելու պողոտայում անցկացվել է իշխանությունների կողմնակիցների հանրահավաքը՝ ի պաշտպանություն օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի։ Ավելի վաղ իշխանությունների ներկայացուցիչները հայտարարել էին, որ հանրահավաքը պետք է ցույց տա, որ վրացական ընդդիմությունը փոքրամասնությունը և ժողովրդյանունից խոսելու իրավունք չունի։ Լոնդոնի արևելքում թրով զինված մի տղամարդ հարձակվել է մարդկանց վրա, վիրավորելով 5 հոգու, այդ թվում 2 ոստիկանի։ 36-ամյա տղամարդը ձերբակալված է, ոստիկանությունը հայտնել է, որ միջադեպ նահաբեկչության հետ առնչություն չունի։ Հեյնոթի մետրոյի կայարանը փակվել է, որոշ ճանապարհներ շղթայվել են, ավտոբուսների երթուղին փոխվել է։